Ասեկոսակե տեմի փոփարթ հաղորդման շրջանակներում հյուրընկալվել էր հայտնի ստենդափեր Մաշան, ով հաղորդման ընթացքում բացառիկ մանրամասներ է ներկայացրել իր ընտանիքի ստեղծման ծնողների իր մասնակցությանը դեմ լինելու մասին եւ ոչ միայն։ Մաշան պատմել է, որ իր ապագա ամուսնուն հանդիպելուց հետո երբեք չի մտածել, որ կարող է լրջացնել իրենց հարաբերությունները, իսկ երբ արդեն քայլեր են եղել, որոնք տարել են ամուսնության, բազմաթիվ դժվարությունների են հանդիպել։ Ըստ դերասանուհու, հողը բավականին պարարտ է եղել բաժանվելու համար։ Սկզբնական շրջանում ոչինչ չեն ունեցել, անգամ քնելու տեղ ու ատամի խոզանակ։ Այդ ամենի ստեղծման հարցում մեծ ներդրում են ունեցել Մաշայի ծնողները։ Խոսելով ամուսնու ընտանիքի մասին, Մաշան նշել է, որ իրենք են ընտրել չհոգնելը, քանի որ իրենց տղայի հետ ունեցել են միջանցնային խնդիրներ, հուսալով, որ մի օր կանցնի այդ ամենը, ասել է Մաշան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։